Անցնող շաբաթ հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 250 անգամ, տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 2500 կրակոց։ Արցախում է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը Արտակ Դավթյանը Արցախի նախագահի հետ քննարկել է բանակաշինությանը վերաբերող հարցեր։ Նախագահ Սահակյանի հետ հանդիպումից հետո գլխավոր շտաբի պետը Արցախի պաշտպանության նախարարի ուղեկցությամբ այցելել է առաջնագիծ։ Այցի ավարտին ամփոփվել են զորամասերի մարտական պատրաստության, թիկունքային ու տեխնիկական ապահովման ուղղություններում արձանագրված արդյունքները։ Փաշինյան-Ալիև ջերմ հանդիպման դրանից ժամեր անց երկկողմ կոշտ հայտարարությունների ֆոնին Երևանում և Բաքվում որոշել են նորից հանդիպել արտգործնախարարների մակարդակով։ Էլբար Մամեդյարովը հայտնել է, որ հանդիպման պայմանավորվածությունը Երևանը հաստատել է։ Կարծում եմ Սերգեյ Լավրովը նույնպես կմասնակցի։ Ընդհանուր ընկալում կա, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում հարկավոր է առաջ շարժվել։ Առաջ շարժվելը Ադրբեջանում տարբեր կերպ են հասկանում։ Արտգործնախարար Մամեդյարովի թվացյալ կառուցողականությունը հնչում է Բաքվից չդադարող ռազմատենչ կոչերի ֆոնին։ Արդեն մի քանի օր է փոխնախագահ առաջին տիկին Մեհրիբան Ալիևան և պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը ռազմատենչ ռետորաբանության մրցավազք էին սկսել։ Ալիևան խոստանում էր Ադրբեջանի դրոշը ծածանել Արցախի բոլոր գյուղերում և քաղաքներում, Զաքիր Հասանովն էլ խոստովանում էր անհամբեր հարձակման հրամանի է սպասում։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։